Աքսորը մի օր կտուրը բարձրացավ, որ աշխարհը տեսնի։ Էն էլ դեմի Մասիսարը խանգարում է, վիզը ձգեց, երկարացրեց, էն էլ, բայց բան չտեսավ։ Ինչի ախպեր, էն ծառի հետևը ի՞նչ կա, ես էլ չգիտեմ, էն մյուսին ասեց, ինքն էլ չգիտի, էն մյուսին։ Որոշեցին գնան, գնան, գնացին, անտառ հասան։ Մութն ընկավ, աքլորը բարձրացավ ծառի տակ, շունն էլ պառկեց թփի տակ։ Առավոտյան աքլորը Աղվեսը լսեց, ասեց, այ քեզ լավ ա նախաճաշ։ Սան, ի՞նչ ես անում այդ կողմերում։ Անում եմ աշխարհը տեսնեմ։ Պիտի միանք գնանք։ Մաջան եմ, բայց ընկերոջս հարց։ Ընկերս պառկած է թփի տակ։ Աղվեսը վրան է պրծնում, շունը հապ, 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 պրծի փոխում է։ Կամ սայլաներ աքլոր։ Այսպես ընկերոջին չի եղնում։